Պարոն Ծառուկյան, քանի որ գերիներից խոսեցիք, ասեցիք պետք է բոլորին էլ դիմել Պուտինին, Լուկաշենկոյին, մյուսներին։ Այո։ Լուկաշենկոյի հետ դուք ընկերական հարաբերություններ ունեք, Լուկաշենկոն էլ Ալիևի հետ ընկերական։ Այո, այո, բայց դա եմ ասում։ Ոնց որ ոչ միայն Ալիևի անցնից։ Այո։ Բայց դուք հիմա պատրաստվում եք դիմել Լուկաշենկոյին կամ հիմա, կամ թեկուզ եթե իշխանության գաք։ Եղբայր։ Որևէ ձևով, որ Լուկաշենկոն գերիներին բերի, եւ չնայած կամ փորձել եք մինչ այս դիմել, օրինակ, այդ թեմով առասպելը իր հետ խոսք եղել է, թե ոչ։ Ես ուրեմն շատ բաներ ձեզ չասեմ, բայց ամենակարևոր իմացեք, հնարավորություն դեպքում մի ամիս չի կարող տևել, որ իրանք այնտեղ մնան, եթե հնարավորություն իմ ձեռքում լինի։ Պետք է մոտեցում, պետք է ծանոթություն, պետք է, ոնց ասեմ, բանակցություն, չլուծվող խնդիր չկա։ Ես նորից եմ ասում, ոչ թե մարդիկ մենակ դատարկ խոսեն, չլուծվող խնդիր գոյություն չունի, այդ ձևի հարցեր է կարգավորում, եղբայր, դա ինչ հարց է։ Իսկ իշխանության առաջարկել եք ձեր Ինչ։ Իշխանության առաջարկել եք, որ ձեր կապերով այդ գերիների հարցը լուծվի, պարոն Ծառուկյան։ Ձեր անունը ո՞նց է։ Աննա ջան, ախ, դուք եթե ասենք փորձառու մարդ եք, տիրապետում եք, իշխանություններին առաջարկել է։ Իշխանությունները պետք է առաջարկեն, եթե պետք է այդ հարցով դիմել, դիմենք։ Ասենք ես իմ տեղը նստած, դու ընկերությունը, պաշտոնը մի բան է, բայց պետական, ասենք, դիրքը դա ուրիշ բան է։ Այսօր պետք է լիարժեք մեկը մյուսով է։ Էս սենց պետք է կատարվի, նենց կատարվի, ասենք, այսօր նորից եմ ասում, կառավարելը հենց այնպես չի, որ այսօր նստել ես, ոչ մեկի հետ չես շփվում, ոչ մեկի հետ կապ չունես, միայն դնելով սրա վրա, նրա վրա ցեխ շպրտելով կարող ես բան կա։ Չլուծվող խնդիր չկա։ Ես Լուկաշենկոյի հետ այդ թեմայով խոսել եք, պարոն Ծառուկյան։ Բայց եղբայր, ես ասում եմ Լուկաշենկոյի հետ մեր որ հարցով ես դիմել եմ, ասել եմ, 2 րոպե չի տևել։ Այն մարդը, ես նորից եմ ասում, շատ հարգում է, շատ սիրում է, այնօր ամբողջ աշխարհն է Լուկաշենկոյին որպես ազդեցիկ մարդ աշխարհում մեկ, նույն Ամերիկա, նույն ասենք Չինաստանը, նույն ասենք Ռուսաստանը, մարդը տեսած, կարող, իր պատկերացումներով, իր ժողովրդին, ոնց ասեմ, կազմակերպելով, այսօր հասարակ բան ասեմ, պատերազմա սահմանի վրա եւ Ուկրաինայում եւ Պոլշայում։ Մարդը այնպիսի քաղաքականություն է վարում, որ մի հատ դրոն այնտեղ չի ընկել։ Մարդը ճիշտ հասկանալով, բայց եւ այնպես պատրաստված, ամեն ինչը տեղը տեղին, մարդը պետք է այսօր կարողանա ճիշտ Հիմի մեր այսօր շրջակա սաղ երկրներում պրոբլեմներ է, ճիշտ է թե ոչ։ Այսօր մենք այդ պրոբլեմը պետք է կարողանանք ճիշտ օգտագործենք, եղբայր։ Ամբողջ արաբական երկրից փողերը հանում են։ Ամբողջ աշխարհին նայելով այս իրավիճակը, մենք պետք է կարողանանք ճիշտ կազմակերպենք, պայման ստեղծենք, հնարավորություն ստեղծենք։ Այդ փողերի 5%-ը գա այստեղ, կզորանանք, չէ՞։ Կարելի է, չէ, ապահով ինչ որ բանակցել, պայման ստեղծել, հնարավորություն տալ։ Արաբական երկրները ո՞նց տենց հզորացան։ Կարողացան լիարժեք քննարկել անգլիացիների հետ, ինչ որ տեխնոլոգիաներ օգտագործել, պայմաններ ստեղծել, հնարավորություն տալ, ու տեսակ ինչ դառավ։ Մի հարց էլ ունեք։ Այո։ Պարոն Ծառուկյան, ձեր վարչապետի թեկնածուն վերջը ո՞վ է։ 4 թեկնածու ունեք, ոչ մեկի անունը չգիտենք։ Կարող եք թեկնածու չունեք, տենց ձեր անվան հաշվին, ասում եք, տենց սղստենք գնա, մարդիկ ոչ հիշեն, մի քիչ մոռացության տանք, մեկը դե ես եմ առաջին ոնց որ համարը, գիգերը։ Ուրեմն ես ասեմ, մի հարց էլ ու վերջ, էլի։ Եթե այդ հարցին պատասխանեմ նոր կասես։ Ուրեմն ես ձեզ ասեմ, հիմնական խնդիրը Ծառուկյանը ոչ դժվարությունից է վախում, ոչ էլ ծանր գործից։ Բայց ասենք դե այսօր հիմնական, որ ես ասել եմ, ուրեմն իմ թիմում էլ կան շատ որ վարչապետի թեկնածուներ, փոխվարչապետի, նախարարների, որը եւ ունեմ համակիրներ, որոնք իրոք տեսած, կայացած, բարձր կրթություն ունեցող մարդիկ են, արդյունք ցույց տված, որ ես իրենց առաջարկել էի բանի համար, դաժե մանդատի համար էլի, որ ցուցակի մեջ գրենք, նրանք ասել են՝ Ծառուկյան ջան, մենք եկել ենք քո մոտ, քո ծրագիրը նայելով, քո մոտեցումը, մեզ կարևորը պաշտոնը չի, կարևորը այսօր պետությունն է, կարևորը մանդատը չի, կարևորը արդյունքն է։ Ախպեր, հնարավորությունը տվեք, դուք էլ ներկա կլնեք, լրագրողներն էլ, հա՞։ Բայց չէ, մի րոպե լե, բայց ասենք թե այսօր ժողովուրդը մեզ տվել է մեր 51%-ը, որ հատուկ սա հեռուստացիով դնելու ենք, նկարներով, ապրածով եւ դնելու ենք քվեարկման։ Ինչ ասում եմ, ես իմ խոսքի տերն եմ։ Հիմա այսօր հիմա կարող ասեմ, հա, բերեք այս հարցը թողենք։ Ես ձեզ նորից եմ ասում, 4 հոգի կան, որը լիարժեք, կարող է 5-ն էլ կա, օր օրին նորից եմ ասում, այսօր նայելով իրադրությունը, քանի որ մոտենում է, բոլորն էլ պատկերացնում են, ասենք, ճիշտ պատկերացրողները, որ բան ա փոխվելու։ Ու կարևորը ձեզ կարամ ասեմ, որ դուք սպասեք լավ փոփոխությունների, լավ փոփոխությունների, որ այսօր լիարժեք լավ փոփոխությունը, որ մենք արձանի բացումը անենք, այսօր սաղ աշխարհը արդեն տեղյակ է։ Ուր է, ժուրնալը մոտդ չի, չէ՞։ Չէ, բայց նկարում եմ։ Բայց խի նկարը դժվար է մի հատ բերել այստեղ, որ Հեսա հենց հիմա կասեմ կբարձրացնեմ։ Մի հատ հարց էլ տամ։ Չէ, չէ, մի րոպե, մի րոպե։ Ու այս ժուրնալը, ես ձեզ ասում եմ, Կաննում կայացել է կինոֆեստիվալ, ամբողջ աշխարհը սաղ աստղեր այնտեղ են եղել։ Ու ես դիմելով, որ ասենք թե Հայաստանում մենք առաջի քրիստոնյա ազգը, որ ասենք թե մենք կառուցում ենք ամենաբարձրը արձանը, ամենակարող, ամենահզոր, եւ նրանք տեսնելով առաջի էջին պատմության մեջ Հայաստանը Կանի ֆեստիվալին ինչ առաջի էջի վրա գրել են. այսպես փոքր պետություն, այսպես մեծ ամբիցիաներով ժողովուրդ, որը դու պատկերացա, հիմա ես ձեզ հասարակ բան ասեմ, եթե Մակեն ջան, 10 միլիոն տուրիստ գա, 10 միլիոն կամ 20 միլիոն շատ են գալու, որտեղ սաղ սպասում են ու այնքան հզոր բան ասում կամ 20 միլիոն գալու դեպքում մենք պարզ այդքան հյուրանոցներ չունենք, որ կարողանան։ Ուրեմն մարդկանց առանձնատները, տները, որ գան վարձով կվերցնեն, պրոկատ մեքենաները կվերցնեն, ու ամեն մեկը եթե 5000 դոլար ծախսի, դառնում է 20 միլիոն դեպքում 100 միլիարդ դոլար։ Ինչ թո։ Մեղք իրանց վիզը չեն թողի, թող իմ ժողովուրդը նայ, ես դա ոչ, ասում եմ 100 միլիարդ ժողովուրդ։ 100 միլիարդը, եթե մեր բյուջեն 5-7 միլիարդ է, տարեկան 100 միլիարդ մտնելով, աշխարհում մեծ հիմնական ժողովրդի մեծամասնությունը զբաղվում է փոքր ու միջին բիզնեսով։ Ընտանիքով հիմա ձևավորում են, մի բան կառուցում են, սարքում են։ Հիմա իմ ազգին մենք գործ ենք տալի, որ ընտանիքով կարան մտածեն, ինչ են սարքում, փայտից է, երկաթից է, ինչ որ քարից է, Հայաստանի հետ, Քրիստոսի արձանի հետ կապված, կազմակերպեն, դնեն, այդ գալիս է տաքսիստն էլ, գյուղացին էլ, քաղաքացին էլ, գալու է, գնալու է, Սևան էլ են գնալու, Գյումրին էլ, Ջերմուկ էլ են գնալու, եղբայր, 100 միլիարդ, այդ փողը իմ երկրում ա մնալու, բյուջեն էլ ա փող մտնելու։ Նայելով այդ աշխուժությունը, ժողովուրդ, ես իմ սա գործերը դրել եմ միան, հիմա էլ ուզում եմ Նոյան տապանը բացեմ։ Արդեն ոչ թե ուզում եմ, պատվիրել եմ նավն էլ 134 մետր երկարությամբ, 24 լայնությամբ, 18 մետր բարձրությամբ, Նոյը, իր կինը, իրեն տղաները, հարսները ու կենդանները սաղ արդեն պատվիրած է, որ հա? Հայաստանում մենք այսօր տաղանդավոր ժողովուրդ ենք, մեկը մեկից լավ, որ բնական, իրական, որ այդ բոլորը գոնե ասենք թե հիմա Նոյան տապանի համար էլ էլի կգա մի միլիոն մարդ։ Ա մի միլիարդ մարդ էլ անում է 5 միլիարդ։ Թող գան, կարևորը գործն ա մնայուն։ Ոչ թե փողի չափսը, որ այսքան փող ունեմ։ Մարդը պետք է անուն թողի։ Հեղինակ։ Ինչ։ Նոյան տապանը Արարատ լեռան հետ ասոցիացիա Ես եմ մեր սարի տակ եմ դնում այդ չափածանը։ Մեր սարից Մասիս սարը երևում է, կարևորը, որ մեր մոտ ա դա եղել, որ մենք կարողանանք կազմակերպել, պետությունները իրենց չեղածը վերագրում են, արհեստական սարքում են, իր ազգի վրա է գրում։ Մենք մեր եղածը աշխարհում չենք կարող ներկայացնենք, ժողովուրդ։ Այսօր մենք չունենք, նավթ չունենք, բենզին չունենք, բրլյանտ չունենք, բայց մենք այսօր տուրիզմի համար հոյակապ տարածքներ ունենք, պատմություն ունենք։ Կեմպինսկու սեփականատերը եկել էր, նայելով, էս դու թող նայեն, փոխանցեն։ Եկել նայել, ասում է, դուք չունեք, ասում է, Վրաստանը ձեր 10%-ը չունի, փոխանցի թող նայեն։ Բայց այսօր դա պատրաստի ոսկու հանք է։ Այսինքն ոսկու հանք չարչարանք չես անում, սա բոլորն էլ փող են առնում, 5000 դոլար կլինի մեկը 10000, մեկը 20000, բայց միջինը 5000 դոլար գումար պետք է լինի, որ կա հյուրանոց էլ մնա, ճաշի էլ, գինի էլ փորձի գնա։ Որ պետք է այդ ծրագրերն ա, որ կարա մեր տնտեսությունը զարգացնի, ներդրումներ բերի, մարդիկ գան ներդրում անեն, կառուցեն, ու ամեն ինչը ճիշտ տեղը տեղին կլինի, չլնող բան չկա։ Այսօր ասենք դա Ծառուկյանը 20 հատ գործարան սարքեց 20 գյուղում։ Դա այդ չի փոխի մարդկանց կյանքը։ Այսօր բարեգործությամբ երկիր չես կառուցի։ Ես շփվելով ժողովրդի հետ, տեսնելով ժողովրդին պետք է պայման, հնարավորություն, ժողովրդին հաշվի առնել, մատից փուշ անել, որ իրենք իրենց արդար քրտինքով աշխատեն, ստեղծեն, կարողանան իրենց ընտանիքը բարեկեցիկ պահել։ Սա հիմնական խնդիր է։